Մի հրաշալի վաղամյոտիկ պոետ ունենք, Միսակ Մեծարենց, որը 18 թվականին, եթե չեմ սխալվում, Անուշներ, չեմ մտնում Շաղներ, Վանունի խորհրդտան քարտակ, որովհետև հրաշալի տող կա, Սպասման հիվանդեն։ Վահան Տերյանի մթնշաղի անուրջները Միսակ Մեծարենցի մթնշաղները բանաստեղծության հետ շփոթելով, Մեծարենցի կենսագրական տվյալները աղավաղելով, սխալ բանաստեղծությունից նման ինքնավստահությամբ մեջբերում կատարող անձը հավակնում էր դառնալ Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամ, հանդես գալ եթերի բովանդակային բարեփոխումներ ենթադրող նախաձեռնություններով։ Ինչևէ, հանձնաժողովը երրորդ օրն անընդմեջ քննարկում էր թեկնածու Ռուբիկ Հակոբյանի ընտրության հարցը, և այսօր արդեն պետք է տեղի ունենար քվեարկությունը, սակայն բանը դրան չհասավ։ Քվեարկությանը դրվում։ Ես անում եմ քվեարկությունը, սպասի։ Ովքեր են։ Սպասի, դու այդ տոնով մի խոսի, լավ լսի։ Ձեր ձայնը։ Ես այս դեպքը չի որ ձայնը անջատեք, ձեր ձայնը անջատեք, ձեր ձայնը անջատեք։ Այո, շփեմ։ Լսի։ Ինչա տամ խոսքը։ Լսի։ Նախորդ երկու դեպքերում էլ հանձնաժողովի նիստը ես եմ ընդհատել, որովհետև այն անցնում էր ոչ կառուցողական մթնոլորտում, տեղ-տեղ փոխադարձ համար արդեն հասնում էր վիրավորանքի, եւ այդ իրավիճակից խուսափելու համար ես երկու անգամ երկու օրով հետաձգել եմ, սա երրորդ դեպքն էր, եւ արդեն վերջնական եզրափակիչ ելույթի խոսքը թեկնածուինն էր։ Եզրափակիչ ելույթի հերթը թեկնածուինն էր, սակայն հատկացված 20 րոպեի ընթացքում վիրավորանքներ հնչեցին պատգամավորների հասցեին, ինչը որոշ ժամանակ հանդուրժեց հանձնաժողովի նախագահը։ Ինձ համար անընդունելի է, որ մեր հասարակությունը տեսնի այդ գրահիկ բառապաշարը, այդ փողոցային բառապաշարով այդ վիրավորանքը, ես պարզապես հասցի, որ ընդհատում եմ։ Այն խուլիգանությունը, որ անում էր ազգային ժողովում, պատտասներ, ինչ գիտեմ, որտեղ փոխելու, նույն ուզմանի չի պատկերացնում, որ ղալատ կանի։ Եվ ձերդ կտեմ երեկից տեղը։ Իմ կյանքի նպատակը, որ ձերը ման անտակ խուլիգաներին դաստիարակել, եթե դաստիարակել։ Պարոն Հակոբյանը ի սկզբանե հենց մեկնարկային ելույթում նա քաղաքական ելույթ ունեցավ, բնականաբար դրան չէին կարող հաջորդել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների արժանի պատասխանը, որովհետև ամբողջությամբ մանիպուլյացիա էր։ Չխորանալով Ռուբիկ Հակոբյանի այս վերջին 3 օրերի վարքագծի մեջ, այնուամենայնիվ նա անդիմության թեկնածուն էր ուստի և ներկայացնում էր անդիմության դեմքը։ Սիսա Գաբրիելյանի գնահատմամբ Հակոբյանի թեկնածությունը առաջադրելով, անդիմությունը սեփական ձեռքերով իրեն վատություն է արել։ Եթե իրենք ընդունում են, որ իրենք ներկայացրել են մի թեկնածուի, որը իրենց դեմքն է և որը իրեն թույլ է տալիս ուղիղ եթերով կին պատգամավորների նկատմամբ, իմ նկատմամբ և ընդհանրապես այլ անձնավորությունների մասին խոսելուց օգտագործել նման բառապաշար, ապա ես կարծում եմ քաղաքական առումով իրենք ամեն օր, ինչպես իրենց առաջնորդներ գուցե ասում, մաշեցնում են իրենց քոքը, ես սա իրենց էլ եմ ասել։ Երեք օր տևած քննարկումները դարձան անիմաստ, հատկապես երբ Հակոբյանը հայտարարեց, որ հետ է վերցնում իր թեկնածությունը։ Եթե դա չասեր, ես էլի կմտածեի, որ չէ, սկզբունքայինը մարդ եկել է, բայց դու եկել ես երեք օր, հարցերի ես պատասխանում, հա, ասում ես տեսլական եմ ներկայացնում և վերջում ասում ես, ես եկել էի, որ հրաժարվեի, ապա ուրեմն իսկապես սա պարզապես հարթակ էր և ցավում եմ, որ այդ հարթակը մեր ընդդիմության միջոցով օգտագործեց։ Ինչպես արդեն պարզ էր դարձել, ՀՌՀ 3 անդամի թափուր հաստիկ կար, որոնց համար թեկնածուներ էին առաջադրել ինչպես իշխող ուժը, այնպես էլ ընդդիմությունը։ Սիսա Գաբրիելյանը վստահեցնում է, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կարող էր երրորդ թեկնածուին էլ առաջադրել, սակայն ցանկանում էին, որ հակառակ կողմից ևս ներկայացուցիչ լինել, միայն թե ոչ Ռուբիկ Հակոբյանը։ Եղած է, եղած է, սակայն տհաճ միջադեպից հետո հանձնաժողովի նախագահը ավելացնելու բան ունի։ Ներողություն եմ խնդրում իմ հանձնաժողովի բոլոր անդամների անունից, որ այսօր նմանատիպ իրավիճակ տեղի ունեցավ։ Իսկ Ռուբիկ Հակոբյանի համար հատուկ նշենք, որ հայտնի Սպասման հիվանդ է արտահայտությունը զետեղված է Մեծարենցի նավակները բանաստեղծության մեջ, իսկ Մեծարենցը մահացել է 1908 թվականին, ուստի 18-19 թվականներին գրված որևէ բանաստեղծություն բնականաբար չունի։ Եվ ով իմանա, այսքանից հետո գուցե Հակոբյանը ինքն իր հետ առերեսվեց, որ հրաժարականի դիմում ներկայացրեց։ Հավանաբար։